Երկչուհի Լուարիա Հայրապետյանն ամուսնացել է։ Մանկական Եվրատեսիլը 2009 Հայաստանի ներկայացուցիչն Instagram-յան էջի ստորի բաժնում ժամեր առաջ կիսվել է հարսանեկան կադրերով։ Լուարիայի հարսանիքը տեղի է ունեցել Լոս Անջելեսում, ներկա են եղել նաև մի շարք հայտնիներ, այդ թվում երկչուհի Էմին, որն իր էջում հարսանիքից տեսանյութ է տեղադրել։ 26-ամյա հարսնացուն կրել է երկար սպիտակ զգեստ լայն փեշով, նամազերն արձակել է եթերային ալիքներով, որոնք զարդարում է հարսանեկան թագը։ Երկչուհու ընտրյալ է Երվանդն է, ով ևս բնակվում է Լոս Անջելեսում, զույգը ծանոթացել է 2014 թվականին։ Ամերիկաբնակ երկչուհու երաշտասերներն ավելի լավ կհիշեն մանկական Եվրատեսիլ 2009 մրցույթից Բարսելոնա երգով։ Լուարան սովորում է Կալիֆորնիայի պետական Նորթրիջ համալսարանում մարքեթինգի ֆակուլտետում։ Երկչուհին դեռևս չգիտի կշարունակի ուսումը թե ոչ, բայց կարծում է շարունակելու դեպքում կտրվի այլ ուսումնասիրություններ, ինչպես մարքեթինգ ոլորտը, որը նաև շատ արդի է այս ժամանակաշրջանում։ Կարծում եմ բոլորս էլ գիտենք, թե որքան են զարգացել օնլայն կյանքը, օնլայն բիզնեսը, որը հիմա հատկապես իրականացվում է գովազդի ու ճիշտ մարքեթինգի միջոցով։ Երկչուհին 17 տարեկանից աշխատում է մասնագիտությամբ, այդ պատճառով էլ, ինչպես նշում է, երկարվեստն այս շրջանում երկրորդ պլանում է, բայց Լուարան հույս ունի, որ կվերադառնա նոր ծրագրերով ու հայալեզու կատարումներով։ Նրա սիրելի Երվանդի հետ երաշտական դուետ կստեղծի վերջերս զույգը համատեղ Հոլովակեր ներկայացրել, որում ընտրյալը կիթառով նվագակցում էր Լուարային։ Չեմ կարծում, որ մի օր այդ ձևաչափով սկսենք գործունեություն ծավալել, չնայած երբեք ոչինչ չես կարող հստակ ասել, պարզապես նա ակտիվ չէ սոցիալական կայքերում և կապ չունի երկարվեստի հետ, բայց հնարավոր է ժամանակ առ ժամանակ կարճ քավերներ անենք, որտեղ նա ինձ կնվագակցի, ժպիտով հավելել է նա։